Հայաստանյան շատ քիչ գյուղեր եւ ավաններ կան, որտեղից Արցախը մեկն էլ առանձին ջոկատ։ Պրոշանցիների նաեւ այսօր մեծացող սերնդի համար հպարտություն են ոչ թե սերիալների հերոսները, մանրամունր աստղերը, այլ այն տղաները, ովքեր են կան ազատամարտում։ Դաշնակցության ներկայացուցիչների եւ պրոշանցիների հանդիպմանը նկատելով բազմաթիվ երիտասարդների, դաշնակցական գեներալ-լեյտենանտ Արթուր Աղաբեկյանը հայտարարեց. Եթե մենք ճիշտ կողմ որոշենք, եթե մենք այսօր ճիշտ որոշում կայացնենք, ապա վաղվա մեր ապագան ապրելու է հպարտ։ Հպարտանալու եմ մեր որոշումներով։ Ես ուզում եմ ձեր կողմից հնչեցրածը կրկնեմ։ Այո, կեցցե հայ ղափական դաշնակցությունը, կեցցե մեր հաղթանակը, կեցցե Հայաստանի Հանրապետությունը։ Պրոշյանը հույդակարությության պատասխանատու Աղվան Վարդանյանի կարծիքով առողջ արժեքային համակարգով եւ մտածելակերպով է աչքի ընկնում։ Հենց այդ մտածելակերպն էլ կօգնի գյուղի յուրաքանչյուր բնակչի չտրվել սինխոստումներին։ Իսկ բացի սինխոստումներից օրվա իշխանությունը նաեւ իր աթոռը պահելու խնդիր ունի այսօր։ Իշխանությունը պահելու միակ միջոցը մնացել է սպառնալիքը, ահաբեկումը, ընտրակաշարքը։ Աղվան Վարդանյանը քննադատեց նաև անցած տարիների տնտեսական քաղաքականությունը։ Թոշակները բարձրացվել են մի քանի կոպեկներով, սակայն գնաճն ու այլ պարտադիր վճարների սահմանումը սնանկացրել է բազմաթիվ ընտանիքների։ Աղվան Վարդանյանը հիշեցրեց, որ անցած ընտրություններում դաշնակցությունը հաղթել է այստեղ, և մայիսի 7-ին հաղթական տրամադրությունը պետք է շարունակվի։ Պրոշյանը այդ բացառիկներից է, երբ Արցախյան ազատամարտում կռվում էր Պրոշյանի ջոկատը։ Պետոյի կարոտի ղեկավարությամբ Պրոշյանը բացառիկ գյուղերից է Հայաստանում, որտեղ մենք ունենք դաշնակցական գյուղապետ։ Եվ մեզ համար չափազանց կարևոր է, որ եթե մարդը դաշնակցական է եւ գյուղապետ, ինքը իրոք այդ գյուղին տեր լինի, այդ գյուղի բոլոր խնդիրներով զբաղվի։ Դաշնակցությունը միայն ընտրություններով չի զբաղվում։ Արցախի, Ջավախի եւ Սփյուռքի յուրաքանչյուր հարց դաշնակցականի օրակարգում է ամեն օր։ Ազատամարտի տարիներին զինվոր եւ իրաբուժ Երևան բժշկական կենտրոնի տնօրեն Տարոնտոնյանն էլ հոր դորեց չտրվել ընտրակաշարքին։ Ընտրություններին հարկավոր է գնալ եւ ձայն տալ, խխխճի մտոք։ Այնպես ինչպես ապրել եք, սիրելի պրոշյանցիներ, այնպես ինչպես դիմակայել եք այն հզոր ճոկատը, որը ստեղծել եւ ուղարկել եք Ղարաբաղ, պաշտպանելու մեր հայրենիքի սահմանները, այն մարտավկաները, որ կանգնած են այստեղ, ովքեր ննջում են, մենք նրանց պատասխան ունենք տալու։ Իսկ պրոշյանցի երիտասարդների պատասխանը միաձայն հնչեց արդեն Հայաստանի Հանրապետության վաստակավոր արտիստ Ներսիկ Իսպիրյանի հետ համատեղ կատարած երգով։ Դասալ թուրքը մեր սրտեր մարել է սիարոտ, ուտեն է դուրս ելել ֆիդայի կարոտ, հայերի շեղ շմոր առած էր քաջացանուն։ Կարնե Մանգասարյան, Հովհաննես Քյոսյան, երկիրն այսօր Պրոշյան։